Ֆիզիոթերապիա, արտ-թերապիա, լոգոպեդի, հոգեբանի եւ մի շարք այլ ծառայություններ է մատուցելու Վահագնի բնակավայրի նորաբաց «Քո կողքին» վերականգնողական ուսումնական կենտրոնը։ «Աստղիկ» բարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ նիդերլանդական Մենսենքինդերեն եւ Ջուլիեն Ջելս հիմնադրամների, նաեւ բարերարների աջակցությամբ կառուցված կենտրոնը անվճար հիմունքներով կծառայի Լոռու մարզի 10-ից 18 տարեկան հաշմանդամություն ունեցող անձանց։ Երեխաները այս ուսումնական եւ վերականգնողական կենտրոնում զբաղվելու են եւ իրենց առողջությամբ, եւ մի շարք հմտություններ են ձեռք բերելու ուսուցման առումով, որը հնարավորություն է տալու մեր հայրենակիցներին զգալ հասարակության լիիրավ անդամ։ Իրենց կարողությունը օգտագործվի հանուն երկրի, հանուն պետության եւ իրենց սեփական բարեկեցության։ Գյուղական համայնքում է գտնվում, գյուղական բնակավայրում, ինչը ողջունելի է նաեւ եւ աշխատատեղերի ստեղծման առումով, եւ գյուղական միջավայրում զարգացման տեսանկյունից։ Շատ անհրաժեշտ են այսպիսի կենտրոններ ունենալ մարզերում։ Այսպես, այս տարբերակով մենք թերապիաները մոտեցնում ենք շահառուներին, ոչ թե իրենց ասում ենք եկեք Երևան, ձեր անհրաժեշտ բուժումները եւ թերապիաները ստանալու, այլ մենք կենտրոններն ենք մոտեցնում շահառուներին, որը ունենալու է շատ մեծ, ավելի մեծ արդյունք, որովհետև անհրաժեշտ թերապիաները իրենք կարողանալու են ստանալ ըստ անհրաժեշտության, ըստ տևողության։ Թերապիաներին զուգահեռ մենք ունենք նաև կրթական բաղադրիչ։ Նպատակը նա է, որ այդ երեխաներին փորձենք դարձնել կայուն եւ անկախ իրենց համայնքներում, տանք հնարավորություն նրանց հետագայում ունենալ մասնագիտություն եւ գումար վաստակելու, ինքնուրույն գումար վաստակելու հնարավորություն։ Նորաստեղծ կենտրոնում պատանիները կսովորեն ծրագրավորում, կարուձև, հրուշակագործություն, վարսահարդարում եւ մի շարք այլ մասնագիտություններ։ Կենտրոնն իր հարկի տակ միաժամանակ կարող է ընդունել 50 երեխայի։ Տեղում կիրականացվի կարիքի գնահատում, կուսումնասիրվի խնդիրը, կորոշվի հետագա բուժման ընթացքը։ Many things have been said today with which I Ես իսկապես շատ ոգևորված եմ։ Կենտրոնը կօգնի հատուկ կարիքներ ունեցող երեխաներին վերականգնել առողջությունը, ձեռք բերել հմտություններ, ընտրել սեփական ապագան եւ դառնալ հասարակության լիիրավ անդամ։ Մենք մշտապես պատրաստ ենք աջակցելու նման կարևոր նախաձեռնություններին։ Goal or my hope for this project is that as many Մենք աջակցել ենք այս կենտրոնի կառուցմանը, վստահ լինելով, որ սա շատ կարևոր է գյուղի և ամբողջ Լոռու մարզի համար։ Մեր նպատակն է, որ այս ծրագրի միջոցով հատուկ կարիքներ ունեցող երեխաներն ավելի անկաշկանդ ու ինքնավստահ լինեն, հավատան իրենց ուժերին, զարգացնեն անձնային հմտություններն ու իրականացնեն երազանքները։ Կենտրոնը կառուցվել է ջերմամեկուսացման ժամանակակից տեխնոլոգիաներով՝ տարվա բոլոր եղանակներին ապահովելու հարմարավետ միջավայր երեխաների կրթության և զարգացման համար։ Այստեղ երեխաները լինելու են մասնագետների հոգածության տակ, լինելու են մեր սիրո և գուրգուրանքի տակ, և մեր գլխավոր նպատակը նա է, որ իրենք չզգան իրենց անտեսված մեր կողմից։ Դեռ դժվարանում ենք շահառուներին գտնենք, որովհետև, ինչպես ասեցի, խնդիրը նրանում է, որ իրենք իրենց թաքցնում են հասարակությունից։ Ես նաև երևի առիթից օգտվեմ և խնդրեմ ծնողներին գտնեն մեզ, դիմեն մեզ։ Առաջիկայում կենտրոնը կընդլայնի գործունեությունը՝ վերականգնողական ծառայություններ մատուցելով նաև հանրապետության մյուս բնակավայրերի հաշմանդամություն ունեցող անձանց։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։